Եր, այստեղ ակցիայի հիմնական իմաստը եւ շեշտը ես ուզում եմ դնել Բելոռուսի նախագահի երեկվա հայտարարությունների վրա եւ մեր ազգաբնակչության ուշադրությունը հրավիրել այդ հայտարարության ուղղությամբ։ Ակնհայտ է, որ Բելոռուսը իրականացնում է Բելոռուսի նախագահ բռնապետ կոլխոզային, այսպես գործի մեջ աչքի ընկած Լուկաշենկոն իրականացնում է Վլադիմիր Պուտինի ուղիղ հրահանգները, եւ այնինչ ցանկանում է Վլադիմիր Պուտինն ասել, նա ասում է Բելոռուսի նախագահ Լուկաշենկոյի շուրթերով։ Պետք է պահանջ ներկայացնել նաեւ Բելոռուսի ղեկավարությանը, որպեսզի Ռուսաստանի Դաշնության ձեռքին Հայաստանի Հանրապետության հետ հարաբերություններում խամաճիկի դերից դուրս գան, եւ այնինչ ցանկանում է Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետությանը հասկացնել, ուղիղ Վլադիմիր Պուտին Փաշինյան այդ սպասվելիք զրույցի ժամանակ թող Պուտինը ներկայացնի, իսկ դրա այսպես ղողանջները նախնական մենք Բաքվի այդ հանդիպումների ժամանակ տեսանք, դրա կուլմինացիան Լավրովի Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովի հայտարարություններ, որ Հայաստանի Հանրապետությունը տորպեդահարում է իրենց կողմից ենթադրյալ խաղաղության այդ գործընթացը, որի միջնորդը իրենք կարծես թե ուզում են լինել։ Հարցը առաջանում, դուք ինչպես ձեր առաջ ստանձնած պարտավորություններն իրականացրեցիք Լեռնային Ղարաբաղում, Հայաստանի Հանրապետության տարածքից էս պայնկա օկուպացված շրջաններ, Ռուսաստանի Դաշնությունը առհասարակ ինչ բարոյական դեմքով է հանդես գալիս, առհասարակ ունի այդպիսի դեմք, այդպիսի առաջարկներով հանդես գալու, ակնհայտ է, թե Ռուսաստանը ինչ է ցանկանում ասել։ Լուկաշենկոն այսպես փորձում է իր կեղտոտ խաղը խաղալ էստեղ, մեսիջներ ուղղել Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ղեկավարությանը, եւ այո, միանում ենք այդ պահանջին, որ պետքա Հայաստանի Հանրապետությունը առհասարակ Բելոռուսի հետ դիվանագիտական հարաբերությունների խզման խնդիր դնի իր առաջ, եւ Բելոռուսը պետք է հասկանա, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, սուվերեն պետություն է, եւ այսպիսի վիրավորանքներ ուղղակի չեն կարող անհետևանք մնալ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ։ Հարցումը կրճանք է, բերիտ։